Érti? Óri, számi. Hello! Kárci, dávam otáž, že bude gauvěš urebiť kalaký den co tam mošoru. Rom, jsou ta hajery čauko, a pod samým da zalian, zalian gemre, kde já se na vodním zádat. Chok je to. Aby dáme na chyt. Milé lounda, ta ovdě zra. Co tak zelí zaba? Magnou kalaký zga šos. Čau. Šep i rebuli dabru neba, čo jenom je gobrebo. Ան մողպտի դա ան ուբրալոց կամի մարդված աս ինսոց խեշիվ ես ամոտխեշի մողպտի այխլա մեր ուծ եմ կանախեց, ակեն չեմս ուջախս Սաչ մելի գերգեպատ Սատաց չավտեմ կարակս, ռոմ ես պրիտեր մողամզատը, ջիբը, դախոյպտ ասարումս դատ գրամ կարակս, կադավորի էրդիր կոնած արխունա, դա որիկբիլի նիորի ասավ է, դավամատեմ ծիկույ մարելի է գուկոտ խոյնի գեմ ունեմի Իրվոլ հիկ շիրոցա մոտարսև ամ զետապ իրս, ունդը դավտոտ ամ վոլ գիտվեմ, անու վերսխրսպերի կաղալ դիտու է, դավտոտ որ շիկն թես կարակի կաղղ ես պիլը կայիշ գինտոս գեմո է բիտ, դա շիկն թե չայի Մեգորելու սանամ մեջ եմս մամուբրի մովալեպ ասվասվումնև, կետո գադադիս շենտեք էտ ավզե, սիլամազ ես դամեք, որդիս չէ ինվուենսերը էր, ռոմլի ձուկ է, ինվուենսերիս ստավի ուղղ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  Հավարի շետ խոբին է հած գինդարով չու են սիմա որոբանդը դրես միվի սա բոլգարվ ժասացակ էտ է վիմ աշերում նմոգարոս սիամոնովը դա ունդա գագավոցոս Հշիրատ ուստեպա խոմ է շետիտխա ռոգոշ է իձլեպա մագալիտ Սասարգեպլո իխոս հայմեր, հայմեր, իխոս հիբրիդի, ան էլեկտրո մանքանադ, ասի չենտեք, ռոգոշ էլ իխոս իսետ հիվ է գենիալուրի, ռոգորդ դավուշվատ սաչ ուշենտվաշի մագայիթատ ճանքվուլիպ, իրովիտատվալով, ամիս տելի խիմլիարի զոմիեր է բաշի, դես խոլոպերի աչյուս գաշովարի, խոլոպերի արի ձալի են ճանսախի դա այամի ճագիմ կիսեպտրով եսետի գեմրել միչ է իլ է բայիքոս, այսետ սասագելու շեից լ է բայիքոս, իս խոլոպ
ზომიერებაშიო. ზომიერებაშიო. მე მგონი რომ ხალხს ატყუებდი. არ დაუჯეროთ ესეთი სერიოზული გორება. აა? ყველაზე მაგარი ის არის, რომ ბავშვ მანქანაში დინოს ძალიან კარგად და ძალიან რბილად და ფაფუკად და ფანჯები ღია და სუნთქავს და ყველაფერი ძალიან. ბუმბა და ბუმ. დროები. ხო, ეხლა გამოვედით იმ ფორმატიდან და აი ეხლა უნდა წარმოგიდგინოთ აი აქ ბექსტეიჯი რეალურად რა ხდებოდა და რეალურად მინელოდებოდა ამის ჩანო. ჩვენი ძიძა, რომელიც აი ჩვენ ბავშვზე ზრუნავდა, ხო, დროები ძიძა. ეს ადამიანები, რომლებიც ამ ყოველთვის თქვენ ამ ყოველთვის თქვენ თან ეკრანებზე მოიტანენ და ეს ჩვენი ქათამი, რომელსაც სულ რაღაც რამდენიმე წამში ბრდღუნა ექნება გადაგა.